Good evening, everyone. Parenthes. Good evening. My name is Arsen. I'm an architect. And right now, I coordinate Urvakan Festival's architecture lab. Մենք ես Ռոմանը Գրիգորյան եւ Վահանը Ստեփանյան ուզում ենք շատ հակիրճ որպեսզի բոլորին չհոգնեցնենք խոսենք շարանկության անսպասելի դրսևորումների կամ հետքերի մասին շատ տարբեր ձևաչափերով հիմա ես ցույց կտամ իմ փոքրիկ պատրաստած նյութը Ես նմենք չէ, պոնի։ Ուրեմն մենք անընդհատ խոսում ենք թամանյանական Երևանի մասին ու շատ հետաքրքիր է, որ քիչ մարդիկ են նկատել, որ այդ թամանյանական, ու մի քիչ ճակերտներով թամանյանական, բայց առաջի գլխավոր հատակագծի հետքերը կարող ենք գտնել նույնիսկ այսօր այնպիսի արկյուններում քաղաքի, որ եթե ուշադիր չնայես, կարող է նույնիսկ չնկատես, բայց այն ամենայնիվ այդ հետքերը կան։ Սա ես պատրաստել է մի քանի տարի առաջ Պեճակուչայի համար այս նյութը, բայց քանի որ կարծում եմ հետաքրքիր կլինի նաև այն մարդկանց, ով չի մասնակցել ժամանակին սա տեսնել, կներկատեմ շատ քիչ օրինակներ, իրականում եթե մանկական քաղաքում շատ ավելի շատ հետքեր կարելի է գտնել։ Հարգելի բանախոսներով, որ չի խոսում, անջատեք ձեր խոսափողը, խնդրում եմ։ Ովքեր չեն խոսում, անջատեք, խնդրում եմ ձեզ։ Ուրեմն, ինչպես գիտեք, ժամանակին հետագայում փոխվեց և փոքրիկ բակերը, որոնք նախատեսված են և ունեին որոշակի չափեր և մասշտաբ, որոշվեց խոշորացնել, Եվ որի հետևանքով մի քանի փողոց, որոնք նախատեսված էին, չիրականացան, բայց այնուամենայնիվ այդ խաչմերուկային հանգույցները, որ ժամանակին դրվել են հատակագծի վրա և պետք է լինեին այն կարևոր հանգույցները, որից հետո պետք է զարգանային փողոցները, կառուցվեցին, և եթե ուշադիր քայլել փողոցում, ուշադիր դիտել, մենք կարող ենք գտնել տարօրինակ խաչմերուկներ, որոնք չունեն շարունակություն, այսինքն կան անկյունային շենքերը, բայց չկան համապատասխան փողոցները։ Ստեղ ես այս քարտեզի վրա որոշ տեղեր նշել եմ, հիմա փորձեմ ցույց տալ։ Սա մի քիչ ուրիշ դեպք է, բայց էլի հետաքրքիր հետք է թամանյանական նախագծի, ուրեմն հրապարակի Փոստի շենքը իրականում պետք է լիներ երկու մասից և որից պետք է բացվեր փողոց, որը նայում էր ուղիղ Արարատի վրա, ապագայում որոշվեց փակել դա կամարով և այս հին շենքը, որը փոստի շենքներ ու կառուցված էր, իրականում հիմա գոյություն ունի, չնայած շատերը իրան չեն տեսնում, որի վրա այսպես ասած շոր են հագցրել, երեսապատել են հաստ պատով, որի մեջ կան է դեկորատիվ կամարները և այլն, բայց եթե դուք մտնեք բակ, դուք կտեսնեք ես հին շենքի հետքերը, ինչ-որ սյուներ, որոնք խորդ են այսօրվա այս մնացած մասի ճարտարապետությանը, և եթե չիմանաք, որտեղ են հայտնվել այդ էլեմենտները, չեք պատկերացնի, բայց սա ուղղակի հին շենքն է, որը պարփակված է նորի մեջ։ Երկրորդ մասը այ
Շատ հետաքրքիր փողոց պետք է լիներ, որը սկսում էր Սախրվի հրապարակից, թեք փողոցի կողմ, որը այսօր դարել է անցում այսպես կոչված դալանով, հետո զուգահեռ Թումանյան փողոցին պետք է գնար, դուրս գար, հիմա ցույց եմ տալիս Սախրվի հատվածը, այս կամարը բոլորը երևի գիտեն, հետո այդ փողոցը պետք է անցներ Մոսկվա կինոթատրոնի մոտով, որտեղ տեսնում ենք էլի փողոցային ֆասադներ, թե Մոսկվա կինոթատրոնի վրա, թե Երևան հյուրանոցի, հակառակ կողմում թատրոնի կողքը անցում կար, հետո այդ փողոցը շարունակվում է և փակված է Կուլ և Համրերի ակումբի շենքով, միության շենքով, դրա հետևում այս մեծ պանելային շենքն ենք տեսնում, որ էլի ուղահայաց կտրել է փողոցը, բայց եթե տեսնում եք բնակելի տան ճակատը ինքը փողոցային, ասենք պետք է փողոց լիներ, սա հյուսային փողոտանը ինչ-որ ձևով անդրադարձել է տարածքին, և դուրս է գալիս այս KFC-ի հատվածը, ինչպես տեսնում եք, սրանք էլ Խաչմերուկի շենքեր են, և եթե չիմանայք այդ փողոցի մասին, շատ տարօրինակա ինչ պատճառով շենքերը չեն շարունակվել և կպել իրար ուղիղ գծով, այլ սենց կիսակոր անկյուններ ունեն, նույնը շարունակվում է դիմացի Մաշտոցի փողոցի դիմացի մայթում, ևս կա այդ անցումը այստեղ, բայց հիմա շատ աղավաղված է, ընդամենը մի կամարաձև անցում է մնացել, և նույնիսկ իմ հետազոտությունով այս փողոցը պետք է հասներ մինչև Սարյան փողոց, Սարյանի տուն-թանգարանի այգու միջով, և առաջ հենց այդ փոքրիկ կտորը Մաշտոցից մինչև Սարյան կոչվում էր Սարյանի փողոց, և ոչ թե այն փողոցը, որ հիմա է, որը կոչվում էր բուլվար, չգիտեմ, շրջանաձև, այսինքն մենք ունենք մի փողոցի հետք, որը գոյություն չունի, հաջորդ հատվածը փողոց չէ, սա հրապարակ է, ուրեմն Պոլիտեխնիկական համալսարանի այս հատվածը, որտեղ հիմա գտնվում է ճարտարապետների, ճարտարապետական համալսարանը, ժամանակին ունեցել է ըստ Թամանյանի այս ձախ մասում տեսնում եք կիսակոր հրապարակի տեսք, այգու հետ միասին մի անսամբլ, բայց հետո ինչ-ինչ պատճառներով որոշվել է այսպես շղկ ուղիղ գծով կտրել, և այս երկու մասնաշենքը, որից մեկի հեղինակը հենց Թամանյանն այս քիմիական ֆակուլտետի շենքինը, և դիմացինը ավելի շուտ են կառուցված, և այդ կիսակոր անսամբլի նախանշանները ունեն, կարող եք տեսնել այստեղ. Հաջորդը հետաքրքիր բան եմ գտել, Սարյան փողոցի կոր հատվածը իրականում ըստ Թամանյանի ավելի փոքր շարավի ուներ, և ավելի մոտիկ էր սկսվում Մաշտոցի փողոցից, և այստեղ կա մի հետաքրքիր շենք, որը կրում է այդ փողոցի ուրվագծի հետքը, այստեղ տեսնում եք կարող, հիմա տեսնում եք հենց էլի Խաչմերուկային անկյունային շենք, որը մտնում է բակի մեջ, շատ տարօրինակ ձևի վերջանում է, իրականում ենթադրում են, որ Սարյան փողոցը պետք է այսպես շարավիղով, չգիտեմ, մուկս երևում չէ, ինձ անցներ, այս է այդ շենքը, էլի եթե չի մանաս ինչը այսպես, սա տարօրինակային ինչնատիպում շենքին մտնել բակի մեջ, ոչ ունենալ, սա մի քիչ ուրիշ պատմություն է, թե ինչպես է ընթացքում աղավաղվել մի մեծ համալիր, սա գրքի տունն է, 30-ականների շենք, որը տենց կար է, այսինքն քառակուսի կառուցվածքով պարագցային ամբողջական կառուցապատում էր, և հետո այս շենքը դրվեց մեջը, քանդվեց մի հատված, բայց մինչև այսօր այդ քանդվածը լավ չեն իրականացրել, և կարող ենք տեսնել հետքը, հիմա կցույց տամ, ահա, տեսեք, այս Սյան գաղտնիկը, դա ինչի է դեր կիսացյուն, ուղղակի սյունաշարը շարունակվում էր ժամանակին, հետո որոշեցին քանդել, և մեջը խցկել էր մի շենքը, ես գեղեցիկ
Pontin, Pontin, Havikov. Aha, hát Schwenke. Sa ուրեմն Թումանյան փողոցից դեպի ներքև ռուժի բոլորը գիտեք, ստեղ էլ պետք է փողոց լիներ, ինքը սկսվում է եւ չի ավարտվում, վերջանում է մեծ 16-արկանի սովետական շենքով, բայց ամենահետաքրքիր որ այս շենքի հաջորդը ըստ որոշ տեղեկությունների Երևանի ամենահին պահպանված շենքերից մեկն է, հնարավոր է եղել է մետրեսը, հաստատ ոչ ոք չգիտի, իմացույց կտամ, այս շենքն է, որոշ տվյալներով 17-րդ դարի շենք է, հիմա բնակել է, բայց կան տվյալներ, որ հոգևոր ուսումնարանել է եղել, և վերջինը, կարծեմ վերջինը, սա էլ Թումանյան փողոցի վրա Ինեկոբանկի շենքը, սա էլ Բուճուրիկ այսպես նրբանցք պետք է լիներ, որը ծառավ անհասկանալի բակային տարածք և այսպես բարսելոնյան շեշտված անկյունային շենքը էլի տարօրինական նայում փողոցի ընթացքում, այս մի շենքի կովային ճակատն էլ, եթե տեսնեք, փողոցային ճակատը, ոչ թե ուղղակի խուտ, հա, սա էլ ոչ թե չիրականացված կամ աղավաղված պատկեր է, սա ուրիշ պատկություն է, ուրեմն հատակագծի վրա կան բաներ, որոնք ծանոթ են մեզ գծագրով, բայց տեղում դժվարությամբ ենք պատկերացնում ինչի մասին է խոսքը. Այս երկու փոքրիկ փողոցները ճիշտ սիմետրիկ են, այս կոնսերվատորիայի հետևի փողոցը ու Մոսկովյանից ներքև իջնող ակումբի մոտի փողոցը. Իրանք ճիշտ սիմետրիկ են ու հատակագծում միշտ նկատել եմ ու միշտ մոռացել եմ, գնամ տեղում նայեմ, վերջը գնացի նայեցի լուսանկարեցի, նմանատիպ հեռանկարներ են բացվում, տարբեր շենքեր են, բայց հատակագծով միջուկով նույն փողոցներն են. Այսքանը, ես սա ցույց եմ տալիս ուղղակի, որ հետաքրություն արթնացնեմ, կարծում եմ սա այն ինչ որ ես կրտել եմ շատ արագ, կարծում եմ եթե խորը ուսումնասիրել բազմաթիվ նման հետքեր կարելի է գտնել ու նույնիսկ միացնել ինչ որ մի նոր քարտեզի, որտեղ այդ շերտերը ավելի ակնհայտ կերևան չիրականացվածի, նախատեսվածի, աղավաղվածի և իրականության, դերևս այսքանը. Հիմա խոսքը տալիս եմ Ռոմանին, Ռոմ, երևի կես. Մյութ ես. Այ, հիմա ձեր ձայնը կլսվի, Ռոման, հիմա կարեք խոսել, հիմա ձեր հոսապողը միացված է. Լսվում է? Այո, այո, լսվում է. Բարև ձեզ, ես Ռոման Գրիգորյանն եմ, ճարտարապետ, ու այսօրվա ժառանգության թեմայի հետ կապված, ես ճիշտ Երևանից կար մի քանի միտք, որի մասին կուզեի խոսել, բայց շատ սպոնտան կերպով այսօր
ճարտարապետության թանգարանում էինք ու մի նոր միտք եկա, որը որի հետ կապված որոշ նյութեր կային ու որոնք կուզեի ցույց տալ։ Նախ կուզեի արտահայտել մի միտք, որ քաղաքային քաղաքային ճարտարապետության ժառանգության հետ կապված երևի թե հիմնական պատկերացումները նրանք են, որ ժառանգության այն է, ինչը որ կառուցվել է, իմ կարծիքով այն նախագծերը, որոնք որ ժամանակի ընթացքում կյանքի չեն կոչվել և մենք մեզ այսօր հասանելի են որպես պարզապես նախագծեր, չիրականացված, դա նույնպես քաղաքային ճարտարապետական ժառանգության մի մասն է, որը շատ քիչ է ուսումնասիրված, և այդ նախագծերից մեկը, որը գուցե կկանխորոշեր թերևս կենտրոնի կառուցապատման ուրիշ իրավիճակ, խոսքը ռուսական թատրոնի կառուցվելիք նախագծի մասին է, որի հեղինակները Ջիմ Թորոսյանը և Գևորգ Արամյանն էին։ Ես հիմա հատակագծի վրա ցույց կտամ նրա, ինչ որ իմ մոտ ակտիվ չի, հա՞։ Ձեր էկրանը երևում է մեզ մոտ։ Ձեր էկրանը մեզ մոտ երևում է։ Իմ մոտ ակտիվ չի։ Ձեր էկրանը երևում է ընդհանուր Zoom-ի ընթացքում։ Չէ՞ արված է։ Վահան։ Դու չէր ես արի անջատի։ Մերսի։ Ուրեմն խոսքը կարմիրով նշված է, ուրեմն այդ կառույցը, այն պիտի գտնվեր այստեղ մետրոյի, մետրոն էլ է նշված, մենք կարող ենք արդեն տեսնել ինքը որ հատվածում էր լինելու, ինքը լինելու էր, ուրեմն սա Տերյան փողոցն է, սա Բյուզանդը և Արամի փողոցը, և փաստորեն այս կառույցի չիրականացվելը բերեց այլ իրավիճակի, որը այսօր գոյություն ունի։ Իրա տարբերակ, իրա ուրեմն կարող եմ ցույց տամ իրա ուրեմն տեսքը, ինչպիսին նա պետք է լիներ, այսինքն նա ձգվում էր մի ամբողջ մի փողոց, այսինքն Բյուզանդից մինչև Արամի էր ձգվում, էլի մի ուրեմն չի երևում ձեր սկրին շերը, Ռոման, հիմա չի երևում, սեղ մեկ սկրին շեր կամ մի ռոպե սպասեք, հիմա սկսվեց երևաց, հիմա երևաց, այո, հիմա երևաց։ Սա այդ նախագծերից մեկն է, որը չի իրականացվել ու փաստորեն այդ պատճառով փոխվել է Երևանի կենտրոնի քաղաքաշինական իրավիճակը, որը այսօր գոյություն ունի։ Ես կարծում եմ, որ այն ժառանգությունը, որը մենք ունենք այսօր, այսինքն իրականացված տեսքով, այսինքն չիրականացված, ուզում եմ ասեմ, չկառուցված նախագծերը այն հավասարազոր կարևորություն ունեն այն ուրեմն նախագծերի հետ, որոնք որ կառուցվել են, ու պիտի ասեմ, որ շատ քիչ աշխատություններ կան, որոնք որ ունենք հսկայական արխիվ, նույն օրինակ այս հեղինակների Ջիմ Թորոսյանի արվեստանոցի արխիվը, որը արդեն 9 տարի է գտնվում է ճարտարապետության թանգարանում, բայց
այդ 9 տարվա ընթացքում որևէ աշխատություն չի գրվել ու փաստորեն հասարակությունը մարդիկ տեղյակ չեն թե ինչ նախագծեր են արվել եւ ինչ պատկերացում կար քաղաքի զարգացման հետ կապված ուրեմն ժառանգության թեմայի հետ կապված կուզեի նաև անդրադառնալ այս ֆոտոին, որը այս վերջերս ես տեսա, երբ որ գնացել էի Եռաբլուր, ուրեմն տեսանք, որ այս ուրեմն սրբոց նահատակած կարծեմ եկեղեցու վրա, ուրեմն դրել էին այս կանդիցիաները, ու երբ որ տեղի տեղում ծառայող հոգևորականի հետ զրույց եղավ, ու ես հարցրեցի իրան, ում նախաձեռնության փասա իրականացվել, ինքը պատասխանեց, որ իրա, ու հիմա ես թեմայի հետ կապված շատ արդիական է, այսինքն ժառանգությունը նաև որոշակի կոմպետենցիա է ենթադրում, որ ես վերջերս մի հատ ֆիլմ էի նայում, որտեղ Ֆրանսիայում կառուցված այդ կապելլա Ռոզարիայում նկարահանված մի հատ ֆիլմ էր, որի այդ դիզայնը ամբողջը Մատիսն էր արել, ու խոսում էին տեղի հոգևորականները, որոնք շատ ծավալուն պատմում էին ընդհանրապես Մատիսի ստեղծագործական գործունեությունից։ Ուրեմն հոգևորականի հետ այս Եռաբլուրի եկեղեցու, երբ որ ես խոսում էի, ես իրեն առաջարկեցի, այսինքն հարցրեցի, ինչի եք, այսինքն դուք դուրս եկել էլի ձեր կոմպետենցիայի շրջանակներից ու ինքներդ եք, այսինքն նախաձեռնել ես ջերուցման հետ կապված խնդիրը, այսինքն ինքը ասաց, որ այսինքն այլ տարբերակ չկար, ես ասացի ինչի չկար, բարեբախտաբար ես եկեղեցու հեղինակը կենթանի է, ու դուք կարող եք իրանից հարցնել, ինչ տարբերակներ նա կառաջարկել, ինքը նույնիսկ տեղյակ չէր, որ ով է հեղինակը։ Հիմա ուզում եմ ասել, որ այդ ժառանգության թեման ունի այս տեսակ խնդիրներ, որը կապված է կոմպետենցիայի հետ, այսինքն եթե քանան կոմպետենտ է այդ տեղում գտնվել, ապա կոմպետենտ է ինքը այսպես էլ միջամտություններ անել, թե ոչ, եւ ոնց են այդ process-ները ընդհանրապես կարգավորվում։ Եվ էլի մի բան, որը ես չէի նախատեսել, բայց երեք տեսա ու ուզում եմ դրան անդրադառնալ, ուրեմն պրոսպեկտի վրա կար մի հուշատախտակ, որը շատ դասական երևանյան ոճով արված հուշատախտակ էր, Չարենցին նվիրված տուն թանգարանի անմիջապես կողքը, ու տակը այս ծառն էր աճել, որը սենց ոնց որ գրկել էր այս հուշատախտակը։ Ինձ ճիշտ ասած այս ֆրագմենտը Երևանում շատ էր դուր գալիս, միշտ անցնելուց նայում էի, ու մի օր տեսա, որ այս հուշատախտակը անհետացել է, և այդ ծառն էլ գոյություն չունի, ու երեք տեսա, որ տեղում հայտնվել է ուրեմն սա։ Այսինքն ինձ շատ հետաքրքիր է այս նախաձեռնությունները, որոնք որ իրականություն են դառնում, ինչպես է դա տեղի ունենում և ինչի համար է դա տեղի ունենում։ Փաստորեն ես նույնիսկ չեմ ուզում որակին անդրադառնալ, որովհետև ես չգիտեմ ում թեթև ձեռքով այն հուշատախտակը, որը կրում էր նույն ինֆորմացիան և ավելի բովանդակային առումով ավելի հարուստ էր ու ավելի մատչելի էր, քան սա,
ինչ որ կերպ անհետացավ եւ հայտնվեց սա։ Եվ իհարկե կուզեմ անդրադառնալ այս կառույցին, որը Երևանում իմ ամենասիրելի կառույցներից մեկն է։ Սա կինո Մոսկվայի հետևում գտնվող ամառային դահլիճն է, որը նախագծել են Սպարտակ Տնդեխյանը եւ Թելման Գևորքյանը։ Ամեն ժամանակի ընթացքում այս տերասան քանդվեց, որովհետև նախատեսվում էր այստեղ շենք կառուցել բարձրությունների վրա, այդ նախագիծը կա, բայց վատ որակի է, դրա համար չեմ դնում։ Դնեմ նաև այս նախագիծը, այս ֆոտոն։ Եվ սա ու կուզեի նաև ցույց տալ այսօրվա, ուրեմն այս կինո Մոսկվայի ամառային դահլիճից ֆոտոներ, որոնք որ այսօր եմ արել, ու կուզեի նշել, որ ասեցի, որ նաև այդ չլուսաբանելու հետ կապված նաև խնդիր ունենք, որովհետև կառույցները պատշաճ ձևով չեն լուսաբանվում, չկան ալբոմներ, կատալոգներ շատ, որոնք որ շատ հասանելի են ու մարդիկ կարող են հասկանալ, բայց ես վերջերս լույս տեսավ Կարեն Բալյանի ամառային դահլիճ այդ անվանումով գիրքը, որը այս կառույցի մասին էր, բայց ցավոք սրտի այդ աշխատությունը նաև ոչ մի ռեզոնանս չտվեց այն շրջանակներում, որոնք որ ունեն իրավասություն այս իրականությունը կանխելու։ Նաև ֆոտո դնեմ ներսից, որտեղ հիմա ուրեմն ավտո լվացման կետ է, և այս վիճակն է, և սա էլ է մեր ժառանգության մի մասը, որը այսօր գտնվում է այս վիճակում ու հարցածակում, թե ինչու և ու ինչի չի կարելի ապամոնտաժել այդ դիմացը գտնվող այդ անհասկանալի կառույցը և այս անհասկանալի իրականությունը, որը ստեղ հիմա տեղ ունի։ Այդ ժառանգություն եզրույթը մի քիչ լավ հասկանալու ինձ թվում է անհրաժեշտություն կա, այդ նմանը երևի շատերը կարան հասկանալ, որ ինչպես է ծնողը թողում ժառանգություն իր երեխաներին, այդտեղ արդեն գալիս է մի իրավիճակ, երբ որ այդ ժառանգությունը սկսում են տնորինել այդ երեխաները իրանց ամբիցիաներին, իրանց, այսինքն, պատկերացումներին համապատասխան։ Հիմա մենք ունենք ժառանգություն այս քաղաքը և այն մարդիկ, ովքեր որ ինչ-որ լծակներ կամ ինչ-որ իրավասություններ ունեն այս իրականության մեջ ինչ-որ փոփոխություններ իրականացնելու, թերևս այս կառույցի հետ կապված նույնիսկ, ինչի այս վիճակը, այսինքն ինչի պետք է այս վիճակը լինի, որովհետև կան ավելի լավ տարբերակներ այս կառույցը օգտագործելու, այսինքն ինչի է օգտագործում այս կերպով, այսինքն այդ պատկերացումների տարբերության ու այդ պատկերացումների բախումների հարցն է, որ ստեղծում է այս տեսակ տարակարծություններ։
Ինձ մոտ է սկաններ, շնորհակալություն. Վահան. Խոսքը Վահանինն է. Բարև ձեզ. Ես Վահանն եմ, լուսանկարիչ ու Ռամբալ Գոշե ժանակակից արվեստի թանգարանի հիմնադիրը, ով չգիտեր, որ այսքան ժամանակ պաստորեն Երևում եմ։ Քանի որ Արսենի Ռոմանի դեպքում իրենց խոսածը, իրենց ասածը շատ ավելի մասնագիտական էր ելնելով հենց իրենց մասնագիտությունից, իմն էլ կլինի մասնագիտական, բայց հենց ժառանգության առումով մի քիչ ուրիշ կողմից, այսքանն էր իմ դեմքը, ստեղից ենքում արդեն կլինեն ֆոտոներ։ Մոտ 3-4 տարի առաջ ես մինչև այդ ժամանակ չեմ ուղղակի գրանցվեի Instagram-ում, 3-4 տարի առաջ գրանցվեցի այնտեղ մենակ մի պատճառով, որպեսզի ստորիների միջոցով պատմեմ այն ամեն ինչ, ինչ որ տեսնում եմ Երևանում ու ինչը ինձ անհանգստացնում է, բայց ես ի սկզբանե հասկանում եմ, որ այդ ուղղել չի լինի։ Այսինքն, այդ ուղղակի տենց ստացվել է իրար գլուխ ու ոնց տեսակ Արսենի խոսքից, Լեքսիայից, ոնց տեսակ Ռոմանի ասացից, այդ տարբեր ժամանակներ մի բան պլանավորել են, ուրիշ բան սարքել են, հետո ուրիշ բան պլանավորել են, երրորդ բանը սարքել են, հետո այդ ոչ մեկին պետք չի եղել, մի խոսքով։ Ու հիմա ոնց որ ինչ-որ մի կետից ենկոմ, եթե ժամանակին այնույն այդ գրքի պալատի բարձրահարկ շինությունը պետությունն էր որոշում, որ այնտեղ տենց բան պետք լինի, նոր շրջանում արդեն ոնց որ մարդիկ իրենք սկսեցին որոշել ոնց պետք լինի Երևանը, ու այդ ինչ-որ մի հատ մեծ ալիքի նման բան էր, որը էլ փոխել չէր լինի, այսինքն էլ կանգնեցնել չէր լինի ու դրան լուծում չկա իմ կարծիքով։ Մյուս կողմից էլ դրա մեջ ես մեկ-մեկ շատ մեծ առավելություն երևի հմայք, ինչ-որ մի հատ լավ կետ եմ տեսնում, որովհետև այդ ոնց որ շատ մեծ հենց ժամանակակից արվեստի թանգարան լինի, որտեղ որ պայմանական միլիոն հոգի հենց, կամ չգիտեմ 500 000 հոգի, ինչ ուզում անում են, հենց տենց է դրա անունը, այսինքն դուրս ցանկացած մասնագիտական խոսակցություններից, դուրս ցանկացած թույլատվություններից, ցանկացած էսթետիկ նորմերից, ցանկացած տեխնիկական նորմերից, այսինքն բաներ ես տեսնում քաղաքում մեկ-մեկ, որ հավատում ես, որ հեսակը փլվի, հենց վատ են սարքել կամ նենց բան են անում, որ հեսակը, մի խոսքով, բոլոր տրամաբանություններից դուրս, բայց այս փաստորեն արդեն 3-4 տարի մոտավորապես, 3 տարի ու մի քիչ, այն ինչ որ ես նկարում էի, այսինքն այն տրամադրությամբ, որ ես սկսեցի նկարել, այդ ավելի շատ մարտահրավեր էր ինձ ու շատերին, որ այ նայեք, մեր կողքը էս է տեղի ունենում, տեղյակ եղեք սրա մասին, տարածեք, ինչ որ առումով էս ամեն ինչը։ Հետո իսկ ինչ որ մի կետից ենկում, ես հասկացա, որ մեկա էս ամեն ինչ, այսինքն ինչքան շատ ես նկարում, ինչքան շատ ես տեսնում, այնքան հասկանում ես, որ էս անդառնալի մի բան է, այսինքն եթե 2000-ականներին մենք ունեինք տենց անհավանական հնարավորություն քաղաքի կենտրոնը այդ հյուսիսային պողոտան ստանալ ինչ-որ մի բան, որ իսկականից կլիներ նոր, հետաքրքիր ու կանչող ու առանցք, ու եթե մենք այդ հնարավորությունը օգտագործեցինք նենց ոնց որ մենք հիմա տեսնում ենք, ապա ոնց որ այն ինչ-որ մենք ունենք այսօր, այդ հենց այն ժառանգությունն է, որը որ մենք թողնելու ենք, ու մնացած ամեն ինչը, ինչ որ քաղաքում փորձեն փոխեն, թեկուզ հենց այսօրվա հրապարակի սրճարանի օրինակով, որը ուղղակի անտրամաբանական 3-4 տարի գլխավոր պատկերասրահի կամարի մեջ տեղավորած էր, ու ոչ մեկին չէր հետաքրքրում,
ինչքան էլ تنس փոքր ինչ որ բաներ փոփոխություններ լինի, մեկը էս ամեն ինչ ինչ որ մենք առօրյայում նկատում ենք ամբողջ քաղաքում, էս անվերջ է։ Ու ես չեմ հավատում օրինակ որ ինչ որ մի օր հյուսային փողոտան, որը որ բոլոր հառումներով սխալ է, ու նույնիսկ ապրելու համար անպիտան, ինչ որ մի օր կգա մեկը, որը որ կասի, որ գիտեք, ոնց եկեք այդ քանդենք ու դրա փոխարեն նոր բան սարքենք։ Դրա համար երևի էս է իմ միտքը ընդհանուր, որ ուղղակի ցուլանալ ու վայելել այն ինչ որ կա ու փորձել նույն գազի տրուբաները, հա, ամբողջ քաղաքով այս դեղին տրուբաներն են, որը որ ես չգիտեմ ինչ պետք է լինի, որ ինքը դուրս գա, բայց ինքը ոնց որ ավտոմատ ազդում է վիզուալ անկալման վրա քաղաքի, անկախ մի կողմ դեռ իրաճարտարապետական կողմը կամ քաղաքաշինության կողմը։ Ու էս ինչ որ միալ շատ մեծ խաոս է, որը որ հենց խաոսի մեջ սկսում ես լողալ, շատ հանկարծ մեկ էլ պարզվում է, որ անվերջ նկատելու բան կա ու անվերջ նուրբ ինչ որ երանգներ, էլեմենտներ ու ինչ որ անվերջ մելանխոլիա կա, որտեղ որ իհարկե ամեն ինչը վատ է, այսինքն ես չեմ քննարկում, որ էս ամեն ինչը լավ է ու սենց է պետք է լիներ, բայց ես ուղղակի հասկանում եմ, որ էս է։ Ու ֆոտոն այդ միակ բանն է մնացել ու իմ մասնագիտությունը ոնց որ ստեղ դարել է ընդամենը տեղ, ընդամենը ձև, այս ամեն ինչը ու Instagram-ը իր հերթին դարել է ձև, այս ամեն ինչը ուղղակի ֆիքսելու։ Նենց որ ոնց հասկանում եք, ֆոտոն ինքը իրանով ավելի շատ է խոսում, քան ես, այսքանից հետո ես կլռեմ ու ուղղակի ձեզ ցույց կտամ ֆոտոներ, որովհետև հասկանում եմ, որ դեզնից շատերը հնարավորություն այսքան քաղաքում քայլելու, այսքան տարբեր տեղեր ու այսքան տարբեր բարձր ու ցածր կետեր Երևանի մոտակա ժամանակ դժվար ունենան։ Բայց որ խոսում ես, հավես է շարունակի, բոն։ Հավատում եմ, բայց այն որ այդ է, այսինքն ամեն ինչը արտասովոր է, այսինքն չես հասկանում ինչ են մարդիկ առհասարակ սենց անում։ Մյուս կողմից էլ լրիվ հասկանում ես, որովհետև էս, այսինքն եթե, այսինքն էս, ես էս հիշում եմ, ես նկարը որ դրել էի, մարդիկ մտածում են, որ ես ինքս ոնց որ հեռախոսով գրել եմ էս ֆուդը, բայց ես ուղղակի ֆուդ կորտ է գրած, այդքան մասն եմ նկարել ու այդ եկեղեցին ու այդ դիմացի արձան, այսինքն չկա ինչ որ մի բան, որը որ առանձին ընկալելի լինի, բայց որ այդ ամեն ինչը գումարում ես իրար, դառնում է հենց այն քաղաքը, որում դու ապրում ես ու դու այդ պիտի ընդունես, հակառակ դեպքում ուղղակի արյունոտ աչքերով առավոտվանից երեկո, ես էլ շատ լավ մասես, նկարիչների շենքն է, այսպես կոչվող նկարիչների շենքն է, կոչար 13-ի, որտեղ որ ֆասադային մասը մի ձև է Երևան, որովհետև ինքը ֆասադի է ու ոնց որ շատերը ինչ որ առօրնից բախել են մինչև վերջ ձեռք տան, բայց ես իրա հետևի կողմից է, որտեղ որ ուղղակի ոնց տեսնում եք բառացի ով ինչ ուզել արել է հենց տենց, ու նույնիսկ ես կողքի, ես չգիտեմ իր մոտը չէ այս։ Այսինքն ամեն ինչն է տարօրինակ, գրվածքներն է տարօրինակ, առանձին ամեն ինչը ուղղակի անհավանական տարօրինակ է, որովհետև նույն էս ուղղակի մեր շքամուտքն է, որտեղ ես եմ ապրում ու սկզբում մի գույնն էին ներկել, հետո ուրիշ գույնն էին ներկել, հետո երրորդ գույնն էին ներկել ու այդ ամեն ինչը արել էին լրիվ տարբեր մարդիկ առանց համաձայնացնելու իրար հետ, թե ոնց է պետք անել։ Կամ էս հենց այդ Պուշկինի կողքի փողոցն է, որտեղ որ մի կողմից այդ թանկ ամբողջ բուլվարի շենքերն են, ուղիղ հետևը այս է, ինչ որ հիմա տեսնում եք։ Ահա, քանի հենց ցույց տալիս խոսում ենք, նա հարց կարելի է ցալի։ Այո։ Իսկ կարող է մարդիկ որ ուզում են, ինչ ուզում են անեն։ Ուզում են լավ լինի։ Ինչ ենք տենց զորով անընդհատ ուզում, որ տենց չլինի, կարող է տենց… Ես չեմ ուզում, որ այդ եմ ասում, ես չեմ ուզում… Չէ, ես էլ եմ նույն ձևի, ուղղակի ինձ հետաքրքիր է, ինձ էլ եմ ուզում… Դե ուզում ենք, որ տենց չլինի, որովհետև կարծում եմ, որ… Մի տեսակ ինքը կարա ինչ-որ մի կետից ենկոմ սահմանը անցնի, այսինքն ինչ-որ մի կետից ենկոմ ինքը արդեն տենց լինի քո հաշվին, այսինքն օրինակ նույն հարևանը ու տենց լինում է, չէ՞, մեկ-մեկ որ ասենք հարևանը ուղղակի այդ բանն է, չէ՞, այդտեղ չկա տենց նկարներ, բայց այն որ վերցնում են ուղղակի այդ պատյեզդի փոսնգած հատվածներ են գումարում իրանց բալկոնին ու դառնում է իրանց տան մի մասը։ Հիմա եթե ամբողջ էսթետիկան ու ամբողջ էս սուբյեկտիվ կարծիքները էլի նրա էս լավա թե վատա դնենք կողք, ինքը ուղղակի արդեն քո հաշվին է անում, այսինքն ես Երևանում լիքը պատյեզներ եմ տեսել, որը ուղղակի ամբողջ հենց տեխնիկական լույսը ու օդափոխությունը փակվել է,
այսինքն ուղղակի տենց է հիմա երևի ամենաշատը չենք ուզում տենց լինի, որովհետև հասկանում ենք, որ այդ անգրագիտությունը կբերի թեկուզ այն նույն պրոբլեմին, որը որ մենք ունեցանք շատ ավելի մեծ մասշտաբում ու իհարկե շատ ավելի պետական մասշտաբում Գյումրիում, երբ որ բոլորը գիտեին, որ չէր կարելի սարքել բարձր շենք, որ բոլորը գիտեին, որ չէր կարելի գողանալ, բայց ի վերջո այդ երկրաշարժը բերեց հանգեցրեց դրան, այսինքն չենք ուզում մենակ երևի այդ պատճառը։ Այդ ճիշտ ես ասում, ասենք թե այն ֆինալ լինելու, ինչ որ մի օր ընդունելու ամի բան, որ այդ անընդունելի է լինելու քո համար, տեխնիկական առումով, ոչ թե էսթետիկ առումով, թե ես կարծում եմ։ Սահմանը եթե դնենք, որ այնը զուգված է լինելու ու գալույա գնդակահարի, որ սահման անցավ այդ տեխնիկական անվտանգության, դնենք մի կողմ, մեն մնացածը էսթետիկա, անսամբլ, բան, ինչի համար ենք անում, եթե պետք չի դա։ Պետք չի, ուղղակի պետք չի, որտեվ ի սկզբանե դեն չի եղել, որովհետև դա էլ այն խնդիրն է, որ մենք, չգիտեմ, դպրոցում երբ որ մեզ սովորացնում են առավելևս նորագույն շրջանի պատմություն, ոչ մեկ մեզ չի ասում, որ նույն Երևան քաղաքը, չգիտեմ, 120 տարի առաջ ինքը ուղղակի այսպես կավաշեն ինչ որ անհասկանալի մի քանի հատ ռուսական շենքերով գուբերնիա էր, իսկ դրանից ևս 100 տարի առաջ ուղղակի մի հատ պարսկական ամրոցով գյուղ։ Այսինքն մեզ միանգամից ասում են, որ այդ Երևանը 2750 տարեկան քաղաք է կամ արդեն 2800 տարեկան քաղաք է, ու մենք ի սկզբանե ոնց որ այ այդ ծով ենք ապրում, այսինքն մեզ ասում են, որ Երևանը, չգիտեմ, 50 տարի Հռոմից մեծ է, մենք նայում ենք Հռոմի նկարները ու ոնց որ ասում ենք, բայց եթե Հռոմը մեզնից 50 տարի փոքր է, ու սենց է, իսկ ինչի ենք մենք 50 տարի մեծ ու սենց է։ Այսինքն մենք այդ սխալը նաև գալիս է, ես կարծեմ, հենց այդ համեմատելուց ու էլի այդ թերուսության ինչ որ այդպես կիսատ պրատ կրթության ճիշտ հիմնավոր գաղափարներ չտալուց, որովհետև եթե ի սկզբանե բացատրվել, որ օրինակ Երևանը ինքը այն տեսքով, որ տեսքով, որ կա, կամ նույն թամանյանական, ասենք, տեսքով, որ տեսքով, որ սկսել է այն, ոնց որ մենք տեսնում ենք, ինքը ընդամենը 100 տարի առաջ էր ու ցանկացածը բան ունեք, հնարավորություն ունեք իրան ուղղակի այդքան չփչացնելու, կարող է իրանք ուրիշ ձևն այն։ Բայց եթե ուղղակի միակ միտքը տրվում այն, որ Երևանը այսքան տարվա քաղաք է, որտեղ որ պաստորեն ոչ մի տես բան չկա, մարդիկ այդ հնարավորություն, այդ նույն բանն է, իսկ ինչի են մարդիկ եկեղեցու մեջ որոշում իրանց անունը գրեն ու իրանց, չգիտեմ, սիրածի կամ կնոջ անունը գրեն ու գրեն, որ այդ հավասարացեր։ Իրանք որովհետև տեսնեն, որ հին ժամանակ ինչ որ մեկը այնտեղ խաչքարը քանդակել, ինքը չի կարա այդ անի, ինքն էլ կարա այնտենց անի։ Այս հատուկ ռոմանին անվիրվում Չարենցի են բանի կոթողի շարունակությունը, Չարենցի հետ հուշատախտակի շարունակությունը։ Վիտրինայի հետևում։ Հա, վիտրինայի հետևում։ Այս էլ շրադավորները գիտեք։ Չգիտեմ, ձեր մոտ ֆոտոները նորմալ որակի ցույցա տալի, այսինքն այդ զետարները, որը որ կա, տեսնում եք, համ։ Ես այդ հարցը, որ կա, այն ինչ որ արստու հարցնում ես, ես այդ ինձ միշտ հարցրել եմ ու այդքան առավելես այդ անընդհատ նկարելով էլի, ու հենց այդ եկեղեցու օրինակը իմ համար շատ այդ ակնհայտ բան է, էլի, որովհետև եթե այդտեղ նույնիսկ կարելի է խոսել, որ է սուբյեկտիվ է, լավ ավատ է եւ այլն, վելեն, անքննարկելի է, չէ՞, որ եկեղեցու մեջ ուղակի գալ ներկով մեծ տարերով գրել Արմեն, մի քիչ արդեն ավելի շատ է, քան թե այս գործը, բայց էդ էլ ոնց որ իր բացատրությունը հենց ունի, իմ համար ես տենց եմ բացատրել, որ ինքը ուզում է ինչ որ մի ձև մնա պատմության մեջ քաղաքում, ստեղին ինքը ուզում է քաղաքի մասը լինի ու ուղակի ճարտարապետ հասկացությունը կամ արդեն մարդով զբաղվում այս ամենի ինչով իր համար իմաստ չունի։ Էս է, այսինքն ինչ որ բաժես դեր, որտեղ որ էս Արարատի նկարն է։ Ինչի է այտենց ստացվում։ Մենք, այսինքն մենք այդ ժառանգությունը իմ համար հենց էս է այդ ժառանգությունը։ Ես չեմ նայում իրան մենակ են ինչ որ կա թանգարանում կամ այն ինչ որ քանդվում է կամ այն ինչ որ ափսոս է։ Այդքաններ են ինչ որ ես ուզում եի ցույց տալ, հուսամշակ չէր, հուսամշակ չօգնեցիք։ Ու ուսամ դուք եք ինչ-որ կետից են կոմ, այդ ամեն ինչը ձեր ուղեղում կվերածեք ձեր համար գոնե հետաքրքրության ու կսկսեք լավ ուրիշ տեսանկյունից նայել Երևանին։ Երևի այսքանը, ուղղակի բոլորը հոգնած են, երևի այնպես չդարձնենք քննարկում, որովհետև ուղղակի ուզում ենք կիսվենք որոշ մտքերով, որոշ նոր օպտիկա, եթե կարողացանք մտցնել հարցերին նայելու, ուրեմն շատ ուրախ կլինենք, եթե չէ, կսպասենք հետագա զարգացումների,
եւ քննարկումների խոսակցությունների այսքանը Алексей, что-нибудь добавишь или мы закончим просто? Да, есть что-то, кажется, нам было и Айтном, и Эльчам Хоселем, Арик Ишер. Арик Ишер. Арик Ишер.